Փաստը գրում է լրատվամիջոցները տեղեկացրել էին, որ ԲԴԽ-ի նախագահ Կարեն Անդրեասյանն ու արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը պարբերաբար հանդիպում են Ռոզմարի սրճարանում, որը վերջինիս է պատկանում, անգամ լուսանկար էր հրապարակվել։ Հանդիպումներն առավել հաճախակի էին այն ժամանակահատվածում, երբ ԲԴԽ-ն քննում էր երկու աղմկահարույց կարգապահական վարույթ, որոնց արդյունքում դադարեցվեցին դատավորներ Դավիթ Հարությունյանի, Աստղիկ Խարատյանի, Արտակ Վարսեղյանի ու Տիգրան Պետրոսյանի լիազորությունները։ Վարույթներից մեկում բարձրացվել էր նաև այդ հանդիպումների անօրինականության հարցը։ Մի շարք ԶԼՄ-ներ անդրադարձել էին թեմային, և ահա թերթին հասած տեղեկություններով այս դատավորների լիազորությունների դադարեցումից 10 օր անց լիստեյեմ կայքում տեղադրվել է հայտարարություն, որ Ռոզմարի սրճարանը հանվել է վաճառքի, ստացվում է Գրիգոր Մինասյանը գլխացավից ազատվելու համար որոշել է կտրել գլուխը, հարցնում է թերթը։ Մեկ այլ հոդվածում փաստում կարդում ենք, ինչպես հայտնի է հայաքվե քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության կազմակերպած ստորագրահավաքի արդյունքում անհրաժեշտ 50,000-ի փոխարեն հավաքվեց 58,000 ստորագրություն։ Նախաձեռնությունն առաջարկում է քրեականացնել Հայաստանի անունից Արցախն այլ պետության մաս ճանաչելու, ցեղասպանության նշանակությունը նսեմացնելու ցանկացած գործողություն։ Ստորագրությունները ԿՀՆ ներկայացվելու օգոստոսի 31-ին ժամը 11-ին։ Հայաքվեն այդ օրը հրավիրում է նախաձեռնության աջակցած բոլոր համակարգախացիներին միանալ ու միասին հանձնել համատեղ որոշման արդյունքը թերթի տեղեկություններով։ Հայաքվեն նախատեսում է հարցը աժտանելուց հետո մարդաշատ հավաքներ կազմակերպել խորհրդարանի մոտ, հետամուտ լինել օրենքի ընդունմանը։ Ժողովրդում էլ կարդում ենք, 3 խայտառակ հայտարարությամբ է հանդես եկել ԿԳՄՍ նախարարի տեղակալ Արաքսիաս Վաջյանը, պարզվում է հայրենի նախարարությունը չի կարողացել տպագրել դպրոցական դասագրքերը և ԿԳՄՍ-ից տնօրեններին հանձնարարել են դրանց էլեկտրոնային տարբերակներից թեմաները տպել ու տալ աշակերտներին։ Դասագրքերի մրցույթը հայտարարվել էր դեռ անցյալ տարի, ժամկետը մի քանի անգամ երկարաձգվել էր, մրցույթն ամփոփվել է հունիսի 1-ին և հայտերն ուղարկվել են փորձաքննության դրական եզրակացություն ստացած դասագրքերը, երաշխավորվել են գործածության համար, ցանկը հաստատվել է նախարարի հրամանով։ Հայտնել է փոխնախարարն ու տեղեկացրել, որ նոր դասագրքերը այժմ տպագրության փուլում են, իսկ ժողովուրդն արձանագրում է դպրոցականները սեպտեմբերը կսկսեն առանց գրքերի, քանի որ հին չափորոշիչները փոխված են, նորերը դեռ մշակված չեն ու ստացվում է նախարարությունը անգամ չի կարողանում մրցույթ հայտարարել և պատշաճ պատրաստվել գիտելիքի օրվան, ու պետք է դպրոցները սպասեն, մինչև այդ հարցը լուծվի։ Մեկ այլ հոդվածում ժողովրդում կարդում ենք, իշտ տեղեկություններով նախաքնության ավարտ է հայտարարվել Ազատ գյուղի զինվորականների կացարանում հունվարի 19-ին բռնկված ողբերգական հրդեհի գործով, որը խլեց 15 զինվորի կյանք։ Տեղեկությունը թերթին հաստատել է նաև գործող կալանավորված սպա Եղիշե Հակոբյանի պաշտպան Հովսեփ Սարգսյանը։ Ըստ նախաքննական մարմնի, սպան բենզինը լցրել էր վառարանը, կրակն անսպասելի թեժացել էր, ինչի հետևանքով էլ ողբերգական դեպքներ տեղի ունեցել։ Թերթը հիշեցնում է, այն տեղի ունեցավ հունվարի 19-ին Ազատ գյուղի զինվորական կացարանում զոհվեց 15 զինծառայող, այս գործով մեղադրյալի աթոռին 4 անձ է։